Եթե խորուրդ են տվել էզոֆագոգաստրոդուոդենոսկոպիկ հետազոտություն անցնել, ապա ինչ է դա։ Էզոֆագոգաստրոդուոդենոսկոպիան ախտորոշիչ միջամտություն է, որն իրականացվում է հետազոտելու ըմպանի, կերակրափողի, ստամոքսի և բարակաղու վերին հատվածը։ Այդ նպատակով օգտագործվում է էնդոսկոպ կոչվող ճկուն խողովակ, ծայրին տեղադրված լուսավորման սարք և տեսախցիկ, որը հնարավորություն է տալիս գրանցել յուրաքանչյուր զնվող հատվածի պատկերը, ինչի միջով անցնում է էնդոսկոպը։ Տեսաենդոսկոպը ապահովում է պատկերների վերարտադրումը տեսամոնիտորի վրա, գրանցելով հետազոտության ամբողջ ընթացքը։ Այն իր մեջ ներառում է նաև բիոպսիա իրականացնելու համար նախատեսված փոքր զոնդ։ Էզոֆագոգաստրոդուոդենոսկոպիան ցուցված է հետևյալ ախտանիշների առկայության դեպքում. քաշի կորուստ, ցավեր որովայնում, քրոնիկական այրոց, մարսողական խանգարումներ, գաստրիտներ, ստոցանու և կերակրափողի բացվածքի ճողված, կլման դժվարացում, խոցային հիվանդության պայմանավորված ցավեր, ստամոքսի կամ մարսողական ուղու տարբեր հիվանդություններով պայմանավորված այլ ախտանիշներ։ Ստամոքսաղիքային ուղու որոշ ախտանիշներ կարող են ծանր հիվանդության նախանշան լինել։ Այդ պատճառով անհրաժեշտ է լրջորեն մոտենալ նշանակված էզոֆագոգաստրոդուոդենոսկոպիկ հետազոտությանը։ Էզոֆագոգաստրոդուոդենոսկոպիայի արդյունքում ախտորոշված բժշկական խնդիրների մեծ մասը բուժելի է։ Նախապատրաստական փուլում կառաջարկվեն որևէ սեդատիվ կամ ցավազրկող դեղամիջոցներ, օգնելու թուլանալ կամ տեղային ազգայացմամբ ցավազրկել կոկորդի հետին պատը։ Այնուհետև բերանի խորոչում, ատամների արանքում տեղադրվում է պլասմասե կապը, ինչը միջամտության գործընթացում պաշտպանում է ատամները և կանխում էնդոսկոպի վնասումը։ Տեսանելիության լավացման նպատակով դեպի ստամոքս որոշ քանակությամբ օդ կմղվի, ինչը կառաջացնի լցվածության, վկնացության զգացում։ Նախապատրաստական փուլին հաջորդում է բերանի միջով էնդոսկոպի մուտքը կերակրափող ստամոքս բարակաղու վերին հատվածներ։ Ախտաբանական տեսք ունեցող հյուսվածքի առավել մանրամասն հետազոտության նպատակով էնդոսկոպիայի ընթացքում իրականացվում է նաև բիոպսիա։ Էնդոսկոպի ներսում տեղադրված փոքր զոնդի միջոցով բացարձակապես անցավ ախտաբանական հատվածի հյուսվածքից վերցվում է փոքր կտոր։ Հետազոտության ավարտին էնդոսկոպը զգուշորեն հանվում է ստամոքսաաղիքային ուղուց։ Բիոպսիայի ժամանակ վերցված հյուսվածքը անհապաղ ուղարկվում է լաբորատորիա հետազոտության, որի արդյունքների մասին տեղեկացնում է մասնագետը։